հողային կադաստրի այդ ամբողջ գործընթացների տնօրենը հաստատել այդ գործընթաց։ Եվ Հայաստանի Հանրապետության տարածք եղել է 29,031 քառակուսի կիլոմետր։ Որը հիմա դուք իջացել եք այդ հատվածում։ Ընդ որում, սահմանազատում եւ սահմանագծում, եթե այսօր Ալեն Սիմոնյանը հայտարարում է, որ ինչ չեք ուզում սահմանագծում, սահմանազատում, 1925 թվականին Միասնիկյանի կողմից է կատարվել սահմանազատում, սահմանագծում, եւ 84-87 թվականներին կատարվել է հանձնաժողովի կողմից։ Երկու դեպքում էլ հանձնաժողովներ են ստեղծվել եւ երկու դեպքում էլ կատարվել է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետությունների սահմանագծում, սահմանագրված է, հաստատված է եւ հիմք չընդունել այդ տխմարը ուշնել։ Եվ հիմք չընդունել այդ փաստաթուղթը։ Գուսեյնով, Դադաշև, Սալմանով, Ադրբեջանի կողմի, Ադրբեջանի կողմից հաստատված, հաստատված հանձնաժողովի անդամների ստորագրությունը 89 թվականի Հայաստանի 84-ից 89 թվականին եղել է, 89 թվականի հունվարին սա հաստատվել է ադրբեջանական կողմի հայկական 89, պարոն Բագրատյան ասեց 89 թվականի հունվարին, իմ տեղեկությամբ 88 թվականին ստորագրվել է սա հաստատված։ Ինչ ես դեբիլ, դեգեներատները չեն օգտվում այս փաստաթղթից։ Ըստ այս փաստաթղթի 31000 քառակուսի կիլոմետրի մասին է խոսում Հայաստանի Հանրապետության Հանրապետությանում։ Ընդ որում, որևէ տեղ, տեսեք այստեղ գրված է, որևէ տեղ անկլավներ չկան։ Բացի ոսկեպարն էլ անկլավ չի, այն ամբողջովին կպած եղել Հայաստանի Հանրապետությանը։ Հասկանում եք ինչ եք անում դու, ինչպիսի դավաճանություն եք անում։ Երեք, երբ Ազատություն ռադիոկայանում Ալեն Սիմոնյան կոչվածը հայտարարեց, որ Ադրբեջանը իր տարածքում օրինական գործողություններ է կատարել, փաստորեն հայաթափումը պատմական հայրենիքի ըստ այդ ոչնչության օրինական գործողություններ, ես մամուլում իսկույն տարածվեցին այն կադրերը, որ ինքը ակնայում, ագդամում, ակնայում նուրը վերցրած եւ հորթային հրճվանքով հայ գրել էր տակը. Իմ հայրենիքի նուրը։ Ագդամը մեր հայրենիքն է։ Հա, Ագդամը մեր հայրենիքն է, հետո գրել էր իմ հայրենիքի նուրը, այն Սուրեն Պապիկյանը գրել էր իմ հայրենիքի նուրը, ինքը էլ է գրել իմ հայրենիքի նուրը։ Ագդամը իր հայրենիքն է։ Հիմա ինչպես հասկանանք, ինչպես կարելի է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը պրիմիտիվ ստախոսը, պոպուլիստ ստախոսը։ Եթե նա հայտարել է այս բան, հիմա հայտարում է, որ դա մեր հայրենիքը չէ, այն Ադրբեջանն է։ Շարմազանովն էլ ասի, ինչ գործ ունեի ադրբեջանական բաղերում նոր հավաքել։ Հիմա նայեք, Ազատության ռադիոկայանում նա հայտարում է, որ Ադրբեջանը օրինական գործողություններ է կատարել իր սահմանազատում եւ այդ զարմացած այդ լրագրողին հարցում, իսկ եթե Հայաստանի վրա հարձակվի, ասում է, դա արյունօրինական գործողություն կլինի Հայաստանի։ Այսինքն Արցախի վրա հարձակվելը օրինական գործողություն է կատարել, եւ ես չեմ զարմանում, երբ Էրդողանը հայտարարեց, որ հակահաբեկչական, այսպես չակերտելով ադրբեջանական գործողության մասին, նախորոք համաձայնեցված է եղել Փաշինյանի հետ։ Էրդողանը հայտարարեց։ Իսկ Նիկոլ Փաշինյանը խոնարհված բաներ անում, պանթուրանիզմի գիրքն էր վերցնում Էրդողանի ձեռքից, թուրքական դրոշների ներքո։ Դե մի հատ այդ Աննա Իվանին զուգարկեք, այդ որ ողբը ձեռքը դրան էլ որ անդրադառնա այդ Գիտեք, այս բոլորի ներկայությամբ այսօրվա ազգային ժողովում տեղի ունեմ Հայաստանի վերջին փշրանքների վաճառքը, դավաճանական վաճառքը։ Գիտեք, եւ բաներ անում, ժողովրդին վախեցնում են։ Եթե սա չանենք պատերազմ կլինի, եթե սա չանենք պատերազմ կլինի։ Չէ, հետո ասում է սա անելու ենք, բայց մեկը պատերազմ կլինի։ Հետո էլ ասում է խաղաղությունն էլ կընկնենք։ Մենք խաղաղությունն էլ կընկնենք։ Մենք վստահ չենք, որ պատերազմ չի լինի։ Երևանն էլ որտե՞ղ, վստահ չեն, որ պատերազմ չի լինի։ Բայց այսինքն Գյուղ Չարբախը կարող է որպես ողորմածություն Գյուղ Չարբախի բանում, արվի վրա բանում։ Մի հատ աթոռ դնեն Նիկոլ Փաշինյան վարչապետ հրճակեն թուրքերը։ Ես միջերոս շատ կարևոր հայտարարություն ունեմ այսօր Բայդենի նամակը Ալիևին, պատկերացրեք, Բայդենը Հայաստանի Հանրապետության հարցերը այլևս Հայաստանի հետ չի քննարկում։ Ո՞ւմ հետ քննարկի։ Իհարկե, որովհետև մենք ինչքան ասում ենք, այստեղ որ Տիգին Թոմասյան, այո, Տիգին Թոմասյան, երբ մենք այստեղ հայտարարում ենք, որ Հայաստան չունի արտաքին սուբյեկտիվություն եւ լուրջ չի ընդունում որևէ օտար երկրների կողմից, բոլորն ասում են, ինչու եք ասում, դա վիրավորական է,
վիրավորականը այն է, որ դուք ընդհանրապես վիրավորվել արդեն չգիտեք, հայ ժողովուրդ։ Եվ Բայդենը նամակ է գրում Ալիևին, դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը այդպես գոյություն չունի։ Այս Կովկասում գերակա իշխանությունը պատկանում է Ալիևին։ Եվ Ալիևն է այն պետությունը, որը վճռում է քաղաքական ճակատագիրը այս տարածաշրջանում։ Դե հիմա պատկերացրեք Հայաստանի ողբերգական վիճակի ամբողջ ծանրությունը։ Բացի այդ, Ալեն Սիմոյան այսօր անպատասխանատու հայտարարություններ, եթե դուք դեմ եք կանոնակարգվում, դեմ եք Հայաստանի Հանրապետության իշխանությանը, հիշում եք, չէ, ասում են, եթե դուք դեմ եք զրան, դեմ եք պետականությանը, եթե դուք պատերազմ եք ուզում, դեմ եք ինքնիշխանությանը, հասկանում եք, եւ այսպես 6 տարի այս պոպուլիզմով հայ ժողովրդին կործանեցին, տարան ցեղասպանության, եւ այսօր Հայաստանի Հանրապետությունը այլևս պաշտպանվելու ունակություն չունի։ Տեսեք, հաճախ ասում եմ նախկինները, ես Երանի եմ տալիս այն օրը, երբ մինչև 18 թվականի այս հպարտ հաղթանակած հոգեբանությունը կունենայինք, Արցախը մեր է կլներ։ Բայց Հայաստանը ի՞նչ է ուզում նախկինների։ Լսեք, Արցախը մեր է կլներ։ Պատկերացրեք, ինչ եմ ասում։ Պատկերացրեք, հույն փիլիսոփաները հանճարեղ խոսք ունեն, ասում են շարժումը ոչինչ է, վերջնականն ամեն ինչ, եւ ցանկացած շարժում գնահատվում է վերջնական արդյունքով։ Մենք ունենք դադիվանքում մոմ վառելու հնարավորություն, ամարասում ծնկելու հնարավորություն, Գանձասարանում հպարտ աստուն դիմելու հնարավորություն այսօր չունենք։ Մենք այսօր արդեն Ադրբեջանը երկու քաղաք եւ 24 գյուղ է հիմնահատակ հողին հավասարեցրել։ Տեղը տուրիստական բազաներ է կառուցում։ Տուրիստական բազաներ։ Եվ դա անում է այս իշխանությունների հանցագործ դավաճանական քաղաքականության արդյունքում։ Եվ այս իշխանությունները կարծես, գիտես, ամենի սահման ունի, բացի ցինիզմից, այս իշխանությունները ցինիզմի բարձրագույն դրսևորում են, որովհետև իրենց կատարած հանցագործությունները իրենք չեն ընդունում, ոչ միայն չեն ընդունում, այլ մարդկանց մատուցում են այն որպես հաղթանակներ։ Ալեն Սիմոնյան այսօր ազգային ժողովում այնպես էլ հպարտ գոռում, կարծես Արցախ ազատագրել են, հիմա Հայաստանի Հանրապետության զարգացմանը խանգարում է։ Ինչ զարգացման մասին եք խոսում Հայաստանի Հանրապետությունը։ Ես երեք պատահական բան արեցի, թվերի հանդիպեցի, ես մի բան ասեմ, դուք ապշեք։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսությունը անկում է ապրել 18 թվականից մինչև հիմա, բանը անկում է ապրել 58%։ Միայն այս տարի գյուղատնտեսության անկումը 9% է կազմել։ Գյուղատնտեսության անկումը 9% միայն այս տարի, դուք պատկերացրու՞մ եք դա ինչ թիվ է։ Ընդհանուր տնտեսության մեջ, եթե 18 թվականին 16.4% է կազմել գյուղատնտեսությունը, ընդհանուր տնտեսության մեջ Հայաստանի Հանրապետության, այսօր կազմում է ընդամենը 8.9%, ընդհանուր տնտեսության մեջ։ Դա, հասկանում եք, համարյա 80% անկում է ապրել գյուղատնտեսությունը։ Դուք հասկանում եք դա ինչի է տանում։ Արդյունաբերությունը ընդհանուր 18 թվականի համեմատ, արդյունաբերությունը 10% է անկում ապրել։ Տնտեսության ոլորտում կազմում է ընդհանուր 10%։ Վերամշակող ձեռնարկությունները այս տարի 24 թվականին Հայաստանի Հանրապետությունում անկում է ապրել 60%-ով վերամշակող ձեռնարկությունները։ Հայաստանի Հանրապետությունում էլ ոչինչ չեն ընդունում, որովհետև բերում են փոշիները, ներկեն անում, գինու բանի տեղ արտահանում են Ռուսաստան, որը հիմա արդեն դադարեցվելու է, շատ շուտով դադարեցվելու, որովհետև արդեն Վրաստանի հետ պայմանագրերով 200%-ով ավելացրել է Վրաստանի գինների ներկրման պայմանագրերը Ռուսաստան, 200%-ով, այսինքն չկար վրացական գինները, հայկական գինները այդ շուկան վերցրել էին, հիմա վրացական գինները վերադառնում են ռուսական շուկան, որոնք ավելի նախընտրելի և ավելի որակյալ են համարվում։ Դա հայտարարություն է մեր տնտեսության համար։ Դուք պատկերացնում եք, ինչպիսի թալան է տեղի ունենում։ 368 ժամում
Ես կարդացի մի ինֆորմացիա, մեր արդյունաբերության նախկին նախարարներից մեկի ինֆորմացիան է, որ միայն 2024 թվականին 4 միլիարդ դոլարի ոսկե են ներկվել Հայաստան և արտահանվել։ Եվ պետական բյուջեի գիտեք ինչքան փող է մտել։ Ընդհանրապես 2 միլիոն դոլար։ Միջդեռ պետք է մտներ մոտավորապես 800 միլիոն դոլար։ Տեսեք, շրջանառության հարկ, ես ներկրման արտահանման մաքսերը չեմ հաշվում։ Շրջանառության հարկը, որը 16.7% է, 100% թանկացրեցին բանը օգոստոսի 1-ից 33.4% դարձավ։ Հիմա նայեցեք, բայց մինչին 20%-ով են վերցրում, դա 800 միլիոն դոլար պետք է պետական բյուջե հարկմունքը չի մուծվի։ Այսպիսի թալան է տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ թոշակները մնում են նույնը։ Աշխատավարձները մնում են նույնը։ Ես ավելի սարսափելի բան ասեմ, որը Հայաստանի վերջն է։ Դու գիտեք, որ ուսանողության թիվը կրճատվել է 21%-ով այս իշխանության օրոք։ Պրոֆեսորա դասախոսական կազմի թիվը կրճատվել է 15%-ով։ Դու գիտեք, որ 20%-ով կրճատվել է ուսուցիչների մանկավարժների թիվը։ Գիտեք դա։ Գիտեք Տիկին Թոմասյան։ Դու գիտեք ինչ խայտառակ բան է կատարվում։ Ակադեմիական քաղաքով խափում են այս ժողովրդին եւ բուհերի մասի բարձրագույն կրթության նոր օրենքով Հայաստանի Հանրապետության բուհերի 50%-ը կրճատվելու է։ Փակվելու են այդ բուհերը։ Ընդհանրապես փակվելու են։ Տեսեք, կրթության նախարարությունը 2 միլիոն դոլար է տրամադրել, 2 միլիոն դոլար, սիրելի ժողովուրդ, ուշադրի լսեք, հեծանիվ գնելու համար, 2 միլիոն դոլար, ուսուցիչները 30%-ով կրճատվել են, 20-30%-ով կրճատվել են ուսուցիչների թիվը, փող չլնելու պատճառով, 21 առարկաներ դասագրքեր չեն հրապարակվել այս տարի, 21 առարկաների դասագրքեր չեն հրատարակվել։ Ոչ թե այլ տա հրատարակվել։ Փող չլնելու պատճառով մեկնաբանել որ պաշտպանության բանում նախարարությունը փող չկա, բայց 2 միլիոն պոպուլիստ հեծանիվ քշելով երկիրը կործանելու համար իրենք ունեն։ Եվ դեռ շարունակում են, այդպիսի ամենասարսափելի բաներն անել։ Մի քանի օր առաջ ես եղել եմ, չեմ ասի որտեղ, սահմանային գոտում։ Գնացել եմ դիրքերում, մեր դիրքերում, որտեղ 3 հատ պայմանագրային զինծառայողներ էին, 3 հատ, 3 հատ, հատ։ 3 հատ պայմանագրային զինծառայողներ էին, ոչինչ չգիտեին իրենց մարտական խնդրի մասին, դրա համար ասում եմ հատ, ընդհանրապես ոչինչ չգիտեին, 15 օր եկել են, որպես իշտեն աշխատավարձ ստանան, ընդհանրապես մարտական պատրաստությունը զրոյական վիճակում, իս դիմացը մի ամբողջ վաշտ է կանգնած։ Շատ լավ, մենք, պարոն Նովարսյան, դուք վստահ եք, որ էլի փաստեր ունեք ներկայացնելու, թե ավարտեցիք։ Ավարտեցի։ Ավարտեցիք, բայց սա գլխավոր հարցն է, դե եթե ավարտեցիք, պիտի խնդրեմ ամենակարևոր հարցը։